Երիտասարդներին հուզող հարցերի քննարկումներ, ինտելեկտուալ խաղեր, մշակութային ու սպորտային միջոցառումներ, ուրախ ժամանց, ճանաչողական էքսկուրսիաներ ու ակտիվ շփումներ։ Լորեցի երիտասարդների երրորդյա հանգստի օրակարգն է։ Ամեն տարի ավանդույթի համաձայն նրանք հավաքվում են ծաղկաձորում, ներկայացնում իրենց ձեռքբերումներն ու նախանշում նոր ծրագրերը։ Ծաղկաձորում լորեցի երիտասարդների երրորդյա հանգիստը հովանավորում է պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Նպատակը հանգստի հետ զուգահեռ երիտասարդներին հնարավորություն տալն է հանդես գալ նոր նախաձեռնություններով, ձեռք բերել նոր ընկերներ, դառնալ ավելի միասնական, համատեղ քննարկել խնդիրները։ Չի սպասում, որ այսպիսի բարձր մակարդակով կկազմակերպվի։ Այս երրորդյա հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել։ Բավականին հագեցած էր եւ ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Կարեն Կարապետյանը պարբերաբար հանդիպումներ է ունենում ուսանողների հետ, պատգամավորը ծանոթանում է նրանց խնդիրներին, համատեղ քննարկվում են ուսանողներին հուզող հարցեր։ Լսելով երիտասարդների մասնագիտական մոտեցումները, պատգամավորը տալիս է արժեքավոր խորհուրդներ, կարևորում որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտությունն ու աջակցում երիտասարդների առաջադեմ գաղափարների իրագործմանը։ Հանդիպումները նպատակ ունեն երիտասարդության մեջ ձևավորելու վստահություն, որ իրենք միայնակ չեն իրենց խնդիրների հետ։ Նրանք ովքեր խելացի են, թե գուցե փոքրից են սկսել, նա ծիծաղագովս է, բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհը այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր պետական հնարավորությունները կամ կոպիտ ասած պապայի, մամայի հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանկարծ չնեղեք, որ տան հնարավորությունները քիչ են, այդ հնարավորությունները ձեզ ստիպում է մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։